ψήρελη μαϊ, ασγίσα μαρμένελου. Κάτσεν γεροξιές μοιάζιν, αγκουτούρ κερτσάρτελου. Μιλάρ μαϊρι μοβ παϊρ μαϊρι, βέρα δάρτσισε σπάσε. Ασγισάιωτσα ζαδούτιαν, η βιευκή σεραβότε. Αγέρταμ σιρελίκου να μπαδάγεσαι. Սիրարմը ջան ամերիկայի հայերտասրտա տաշնացության գոմենը որձեզի աչակցեմ, որ մնար ձեր հողի վրա և ձեր զավակները հայրենիքի չերմա։ Ահագերտամ սիրելի հայր մնաս բարյավ դուգի մա, այս կան ճշման դագինգած է, Հայը ինչպես դիմանա։ Ահագերտամ սիրելի գիր, ու արդասուկ չէ, Երանի այդ հային, որ գարնա ճիշտ բանի համար իր կյանքը, որ մենք այսօր հպարտությամբ և ինչ ասեմ, պետք է պատվող ես ամեն ինչ մենք ընդունենք, և հպարտությամբ, որ մեր հողի համար է, մեր ազգի համար է, մեր լավի համար է։ Պատերազմի դաշտին վրա մեր կերդանքու ըստանա։ Թե հաչողիմ ողջ կդառնամ, այս ամենը գմորնաս, թե բսակվիմ ես ուրբ մաղով, որ մալան շուշ տուն ուկաս, կերեզմանիս կարին վրա, թապե արձունքով մայրի, թապե Ցանե ծաղի երիդաս արդեմ մայրի, երիդաս արդեմ մայրի, երիդաս արդեմ մայրի,